կստեղծենք իրար հետ երաշտություն։ Եվ ես ուշացրեցի, որ մենք չունենք ընկերներ, մեր մոտ բոլորը մասնակիցներ են։ Ես նույնիսկ այդտեղ երիտասարդ եմ տեսնում, որը որ արդեն գործիքով պատրաստված եկել է։ Մենք հետո մեծ ուշադրության դրանք անդրադառնանք։ Մեկ, երկուս, մեկ, երկուս, մեկ, երկուս, մեկ, մեկ, երկուս, մեկ, երկուս, ամեն երկուսի վրա այդ սնեպը անենք, հա։ Thank you.